նկատմամբ մենք եթե չեմ սխալվում նախորդ շաբաթ օրը չեմ հիշի, բայց ներառականության մասով շատ մեծ միջոցառում ունեցանք, որը նվիրված էր տեղահանված մեր քույրերի եւ եղբայրների իրավունքների պաշտպանությանը եւ այնտեղ մեծաքանակ մարդիկ կային, որոնք որ պատրաստ էին եւ արդեն բնակություն էին հաստատել Հայաստանի Հանրապետությունում եւ օգտվում էին այն սոցիալական ծրագրերից, որոնք առաջարկում են հենց կառավարությունը եւ այդ ամենում ես ոչ թե ատելություն նկատեցի իշխանության կողմից կամ առհասարակ վարած քաղաքականության տեսանկյունից, այլ ընդհակառակը հոգատարություն եւ մեծ խնամ եւ մեծ ցանկություն աջակցելու եւ հետեւաբար խնդրում եմ այլևս չփորձել այնպես մեկնաբանել, որ տեղահանված մեր քույրերի եւ եղբայրների նկատմամբ կարող է որևէ կետում ատելություն գեներացվել, ընդհակառակը կառավարության բոլոր ծրագրերը միտված են հոգատարության ու խնամքի դրսևորմանը, բացեք ծանոթացեք կառավարության ծրագիրը մակարդակով խրախուսվում է։ Մենք տեսել ենք, չէ՞, մարդիկ ինչպես են ցեղասպանությունից այսպես ասած փախել եկել, գրկվել, փախել չէ, ներողություն, բռնի տեղահանվել։ Այդ մարդկանց երբ որ ասում խաղացները բռնի տեղահանված անձանց հետ կապված այսօր կան եւ գործում են բազմաթիվ ծրագրեր եւ այդ ծրագրերը իրականացվում են կառավարության կողմից, իսկ վարչապետը հանդիսանում է հենց այդ կառավարության ղեկավարը։ Եվ եթե չլիներ, դա կապ չունի մարդիկ։ Դուք նույն երևույթի մասին եք խոսում։ Ես չեմ մեկնաբանել Եվ ճեպազրույցում եւ երեկել է, այդ հանդիպումները ամփոփելիս շատ ուղիղ ասում է, որ եթե քաղաքացիական պայմանագիրը չվերընտրվի, սեպտեմբերին պատերազմ կլինի։ Սա ուղիղ պայմանագիր չի։ Քաղաքական հայտարարություն է։ Այդ պայմանավորվել է, պարոն Մինասյանն էլ էր ասում արծվիկ, այդ նույն բառապաշարով ինչ դուք ասացիք, հետաքրքիր։ Տեսեք, քաղաքական հայտարարություն է ընդամենը եւ վերջի, որը կրկին չմեկնաբանել։ Նախ դրանից առաջ մենք զուգահեռ ենք խոսում։ Դե լավ, դուք խոսեք։ Խոսքը խաղաղության, հաստատված խաղաղության եւ այն փայփայելու մասին է, իսկ այն հայտարարությունները, որոնք հնչում են ընդդիմադիր դաշտի կողմից, մեր ընկալմամբ չունեն այլ որակում, քան խաղաղությունը վտանգող հանդիսանալը։ Հետևաբար քաղաքական դեմքերը ազատ են անել քաղաքական հայտարարություններ եւ այլն։ Եվ ասենք, որ վարչապետը հայտարարում է այդ համատեքստում, որ մի շարք քաղաքական ուժեր պատրաստվում են ռևիզիայի ենթարկել խաղաղության օրակարգը։ վարչապետի խոսնակի դեր ստանցած։ Վարչապետի խոսնակի հարցադրումը անում եք, ես էլ լրացնում եմ ձեր հարցադրումը։ Իրական շնորհակալ եմ եւ այնուհետեւ, եթե ես չեմ սխալվում, շարունակում է միտքը հետեւյալ ուղղությամբ, որ դա պատերազմի դուռ բացելու վտանգ է պարունակում։ Այո, դա այդպես է մեր ընկալմամբ եւ Կարող եք ասել, որ Ադրբեջանի համար նախընտրելի թեկնածուն Հայաստանում քաղաքացիական պայմաններ։ Գիտեք, դուք ինչ ուզում եք կարող եք ասել եւ այդքան էլ։ Գալեն ճիշտում էր անասկներեք ու վերջ իմ թեմայից է։ Երևի դուք սրան պատասխանել եք, կներեք, եթե ես չեմ ասել, եթե քաղաքացիությունը Դանիել Յովհաննիսյանը առաջարկում է կամ քննարկել է նախկինում են առաջարկել եկեղեցու հատուկ արքայավիճակը սահմանադրությունից հանել։ Մենք մեր տեքստում եկեղեցու կտորը այնպես կա նախատեսված, ինչպես այսօր է։ Տիկին գալին քրակատվականների մասնակցությամբ շատ նշում եք, որ ապագայում փոփոխություններ ունեն, այսինքն Նուբարաշյանի մասով մենք առաջում չենք տեսնում, հստակ ժամկետներ նշվում են, Նուբարաշյանը երբ է չենք տեսնում։ Իրականում այս համար էլ որքան շուտ այնքան լավ տարբերակն է գործում, բայց դրա համար իրականում բավականին մեծ ֆինանսական ռեսուրսներ են պահանջվում եւ այս պահին բանակցում ենք մասնավոր ընկերության հետ, հասկանալով թե ինչպիսին է լինելու
գնա առաջարկը, որպեսզի կողմնորոշվենք, թե որ տարբերակին ենք ավելի հակված, բայց վստահաբար այդ ուղղությամբ աշխատում ենք եւ առաջիկայում որոշումը արդեն տին հանձնված կունենանք եւ կգնանք նվարաշենը փակելու ճանապարհով։ Բայց քանի որ նոր շենքի կառուցման կամ առնվազն վերակառուցման հետ են գործ ունենալու, առաջիկա 2 տարիները պետք է նկատի ունենալ։ Իսկ մյուս լիակատարողականները պատրաստ են լինելու արդյոք նվարաշենի մարդկանց տեղափոխելու Նոր լիակատարողական հիմնարկը ծավալային առումով պետք է պարունակի այն քանակակազմը, որը բավարար է, որպեսզի նվարաշենը այլևս գոյություն չունենա։ Այս նվարաշենի քանակությամբ, նվարաշենը որքան անց սպասարկում է, այդքան կամ ավել քանակությամբ ստեցան 700 մարդու մասին է խոսքը, բայց մենք փորձելու ենք ծածկել 1000-ի խնդիր, իհարկե նաև զուգահեռաբար մենք ուզում ենք, որ ավելի շատ քրեակատարական հիմնարկներ լինեն, որոնք ունենան բաց ու կիսաբաց ռեժիմ։ Այսինքն այն կգործի մինչև նոր շինության կառուցումը։ Այո, դեռ կշարունակի գործել, բայց կփորձենք ապահովել նվաստան Ոչ, որովհետև այն կարծիքն ունենք, որ պետք է պատժից ավելի վաղ ազատվեն այն անձինք, որոնք ավելի պատրաստ են վերադառնալ հասարակություն եւ չպետք է դա անել անհասցե։ Անհասցե է ավելի շատ համաներումը, այսինքն իհարկե հանցագործությունների շրջանակ որոշվում է, բայց անհատականացված չէ, կոնկրետ անձանց չենք գնահատում այդ դեպքում, իսկ պայմանական վաղակետ ազատման ինստիտուտի պարագայում անհատականացված մոտեցում է ցուցաբերվում, եւ ես այսօր զեկույցում նշեցի, որ 2025-ին ազատվել է 170 անձ պատժից պայմանական վաղակետ, նախորդ տարվա 134-ի կամ 35-ի փոխարեն, այսինքն մենք տեսնում ենք քանակական աճ եւ նաեւ ունենք հանձնառություն ակտիվացնել այս ինստիտուտը եւ լավարկել, որպեսզի առաջիկայում ավելի մեծ քանակությամբ անձինք ազատվեն կամ կարողանան հավակնել ազատվել պատժից։ Քաղաքացիական պայմանագիրը 6 տարի առաջ ամբողջական քարտեզով էր քարոզարշավը իրականացնում, հիմա կիսատ քարտեզով է քարոզարշավը իրականացնում։ Քաղաքացին որ հարցնում է ինչու է կիսատ, դուք եկար կիսեցիք ո՞րն է ձեր պատասխանը եւ ինչ վստահություն կա, որ այս անգամ ընտրվելուց նորից չեք կիսի քարտեզը։ Հայաստանի Հանրապետության քարտեզը Հայաստանի Հանրապետության քարտեզն է իր հստակ տարածքով, որի վերաբերյալ կարծում դուք շատ լավ գիտեք եւ պետք չէ մանիպուլյացիան հարցնել։ 6 տարի առաջի վերնույնն Դուք էստեղ եք եղել 6 տարի առաջ եւ հիմա կարող է նկատել եք ինչ-որ բան, որ տեղի ունեցավ մեր կյանքում, որ չէինք ուզում տեղի ունենալ։ Նկատել եք, իշխանության պատերազմ չի լինելու։ Ես եթե չկա, իսկ նկատել եք, որ խաղաղության համաձայնագրի նախաստորագրումը տեղի ունեցել եւ ասում ենք, որ խաղաղությունը հաստատված է եւ մենք պետք է փայփայենք ու այնպես անենք, որ խաղաղ միջավայրում գնանք դեպի կայուն ու զարգացող ապագա։ Ինձ թվում է ինչ-որ մի հատված բաց եք թողել դուք։ Ուշադիր եղեք։ Իրավի եթե չեմ սխալվում, տեղեկություն տարածեց, որ Վարդապետ քաղաքականից կապես գալանալու այդ փախուստները, ինչ տեղեկություն ունեք այդ մասով։ Մենք մեր գործընկեր կառույցների հետ աշխատում ենք հայտնաբերման ուղղությամբ այդ Եվ նույնիսկ նախորդ ճեպազրույցներում դուք էլի անդրադառնացել եք, որ ինքնավնասման դեպքեր կանխելու համար կառավարներում, այսպես ասած, աշխատանքներ տարվում են, բայց վերջի շրջանում էլի այնպես մի դեպքեր եղել եւ կանխվել է կարծես խցակիցների կողմից։ Խցակիցների բարձրաձայնումով աշխատակիցների կողմից մենք, եթե չեմ սխալվում, տարեսկզբից 5 կամ 6 ինքնասպանության փորձի դեպքեր ենք ունեցել։ 5 կամ եւ ունեցել ենք 1 ինքնասպանության դեպք։ Այս խոսում եմ բանի մասին, որ ինքնասպանությունները կանխվում են, բայց գուցեև այո գործիքակազմը բավարար չէ, որ իսպառ կանխվեն կամ վերանան ինքնասպանությունները եւ ինչեր ինքնասպանությունները տարբեր փորձերը օրինակ ունենք մեկ պետական դավաճանության մեջ մեղադրվող անձ, որը ինքնասպանության փորձեր արել, մեկը հոգեկան առողջության խնդիրներ, մեկը չէ, երկուսը հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձինք էին եւ ինքնավնասումների հետ կապված ուզում եմ նշել, որ
թիվը էապես նվազել է, մենք վիճակագրությունում կարող ենք ներկայացնել կամ հաջորդ ճեպազրույցին ես ձեռքից տակ խոստանում կունենամ թվական տվյալները, բայց դուք հստակ կտեսնեք, որ օրինակ եթե տեսնում եք 100 ինքնավնասման դեպք, այդ 100 ինքնավնասման դեպքերը օրինակ կատարվում են 10 անձի կողմից եւ ոչ թե 100 անձի կողմից, այսինքն հստակ կան անձանց խմբեր, որոնք հակված են ինքնավնասումներ կատարելու կամ դիմելու ինքնասպանության։ Աշխարհում էլ է այդպես եւ միայն քրեակատարական հիմնարկներում չէ։ Պետք նախարար դուք հարցերը նախորդի դնչել ես չեմ ֆիքսել, բայց այդուհանդերձ սահմանադրությունը ունի նաեւ փոփոխելի հոդվածներ։ Խնդրում եմ ասել, սահմանադրության նոր նախագծում արդյոք փոփոխելի հոդվածներին անդրադարձ եղել է, մասնավորապես այն հոդվածին, որը սահմանում է կառավարության անդամի ներկայացվող պահանջները։ Դա թողնվել է նույնությամբ եւ ազգային ժողովի։ Մենք այն կարծիքին ենք, որ այն ցենզերը, որոնք այսօր սահմանված են, մասնավորապես միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսանալը, վերջին տարիներին բնակության ցենզը պետք է պահպանվեն եւ պատգամավորների համար եւ ըստ այդմ նաեւ կառավարության անդամների համար։ Ես նկատի ունեի նաեւ այդ դրույթի փոփոխելիության ստատուսը վերանայման ենթակա է ոչ։ Այս բան չենք քննարկել, բայց գիտեք, մենք մի հանգամանք ենք քննարկել, արդյոք պետք է ճկունությունը պահպանենք սահմանադրության փոփոխության եւ այս պահին հստակ որոշում չունենք, բայց գոնե մենք առաջարկել ենք քննարկել ավելի կոշտ մոտեցումները, օրինակ հնարավորություն ենք առաջարկել փոփոխություններ իրականացնել երկու գումարման ազգային ժողովների կողմից, որպեսզի հեշտ փոփոխություններ հնարավոր չլինի իրականացնել, բայց սա թեզ է, որը դեռ չի քննարկվել, կքննարկվի ապագայում։ Bonjour.